Vojciech շարունակվում է Հարերի եւ շշերի նետմանը հաջորդեց ոստիկանների կողմից քաղաքացիներին հրելով հերացնելը Այս պահին շշերը այստեղ աշխատող լրագրողների եւ օպերատորների գլխավերը ով է անցնում բռնի ուժով այս պահին Տիգրան հերթական քաղաքացին տեսեք թե ինչպես խփելով հարվածելով Գերմանին ենթարկում տեսեք թե ինչպես են քաղաքացիների ցանկացած միջոցով ոստիկանները տանում են դեպի ոստիկանական պատի հետևի մաս